Բարի գալուստ եմ նա, ավարտ մի հյուրանց գալել եմ պահեստազորի սպա գնդապետ Գրիգոր Սահակյանին։ Բարև Ձեզ։ Բարոդր, շնորհակալ եմ հավեր ընդունելու համար։ Պարոն Սահակյան, դուք 30 տարի ծառայել եք պաշտոնական բանակում, Արցախի 10 տարի ել եթե չեմ սխալվում, Yerevan եկել եք ուրեմն հրետանու հրամանատար, հրետանային զորամասի հրամանատար, այո, դրա համար շատ կարևոր է իմա Ձեզս զրուցել նախ ռազմաքաղաքական իրավիճակի մասին, որ իմա ցեղծվել է Հայաստանի շուրջ ճի և երկրորդը արդեն այն պաշտոնական եւ ամրաշինական աշխատանքների մասին, որ հայկական կողմը տանում է սահմանի եր որտեն հարևան երկրի ջանքերով այսպես գախնիկ չեն հարաբարակված են տեսանյութեր եւ ֆոտոներ որոնցի, որոնցից որոնցից դատելով կարող են որոշակի եզրակացություններ անել եւ խոսել դրանց կարեավորության մասին բայց առաջին հարցը հենց ռազմակայական իրավիճակի առումով մասին որը հատկապես ցեղծվել է հայաստանի սահմաններին 4 գյուղերի համատեքստում ադրբեջանական նոր բաժների համատեքստում այսինքն իշխանությունները հայտարարում են մասին, որ ադրբեջան ցանկանում է նոր ագրեսիա սանձազերծելու այսպես լեգիտիմ առիթներ ստանալ։ Դուք համաձայն եք այս տեսակի, եթե իսկապես ադրբեջանը գնում է նոր ագրեսիա սանձազերծելու ճանապարով եւ որքանով է դառում նոր էսկալացիայի տեսանկյունից վտանգավոր իրավիճակը։ այո։ Նու երևի նորություն չեմ ասի, որ իրոք տարածաշրջանում ռազմական իրավիճակը մնում է բարդ ինքը նոր չի բարձացել, ինքը շառնակագամն ու թակարդը 20 թվականից միջով առ այսօր ինքը բարձ այդ կարգավիճակում պահպանվել է, բարիբար առանցնելով ակտիվ են ֆազը եւ իրան пассив ֆազային։ Այդ հիբրիդային պատերազմի միջտեղ դառած աշխարժանում ելել են, հիմա մենք գտնվում ենք հենց այդ ժամանակաշրջանում, է գիբրիդային պատերազմի ը շրջանակոն ֆազան, որտեղ որ ինֆորմացիոն եւ տարբեր ձեւի ազդեցություն է ունեմ եւ հասարակության իրա եւ ռազմական-հաղաղակական իշխանության գործողությունների վրա որոնք իհարկե պետքա իրանք ցանկությունն օկտագորել հետագայում ռազմական էսկալացիայի ժամանակ, արդեն որ սկսվել է, այսպես ասենք, այն ակտիվ փազան գործողությունների, որը պատրաստի լինելու է։ Եթե խոսքը գնում է ամիջապես այս քանի օրվա մասին, օրինակ շատ են, չէ՞, հիմա փոսո ապրելի 5-ի հետ կապել, ապրելի 5-ի հետ կապում են, բան։ Ինքը երևի այդքան էլ այ կան չի նայեք, մի բան ասեմ, մի քիչ անշնորհակալ բան ահիմա ասել, որ լինելու է կամ չլինելու это, айպես։ Баց ինֆորմացիան, որը մենք ունենք այսօր, մենք պետք ել, բարդ, է ասենք հետեւյալը՝ իրավիճակը մնում է բարդ, ռազմակառավարական իրավիճակը ինքը բարդանալու է, հնարավոր է գործողությունների վերսկսում, սահմանային գործողություններ խուսափելը երևի չենք կարող խուսափենք այդ գործողություններից, նաև կարա նույն ամսի հենցինել, ամսի վեցինել, ամսի վաղնել կարող լինի այդպիսի սահմանային գործողություններ, բայց դրանք չեն կրելու այսպես կոչված լայնամասշտաբ ወրեծի գործողություններ։ Կետային հարցակումներն են։ Կետային, հա, կետային ወրեծի ლოկալ ինչ-որ քննիք կատարելու համար հնարավորալինի, բացայայտ պետք չի նշանը, հա,նի որ ասեն 50-50-ը ամնահեշտ է այդ ձևի պատասխան տալը։ Այ քետային باندې պետք է լինի, պետ մենք դր, դրանից խուսափել դժվար թե կարող խուսափենք, բայց դա մեզ համար քրիտիկական կամ վճռական որևէս բույթ չկրելու։ Ա դա իրան նպատակներ ունի, ա թվում հանդիպման հետ կապված կամ ինչ-որ դիրքորոշում փոխելու համար, կամ օրինակ իրան իրաց դիրքորոշումը եւս մեկ անգամ հիշեցումը, որ մենք դենք կարանք նմանատիվ գործողություն անենք։ Ես այդքանն եմ գնահատում այս կարգավիճակում։ Ա նաև կասեմ շահունակություն դրան չեն բացարձակում կան որ ամսի այդ հինգին որ ասում են հանդիպում որ պետք է լինի տա շատ գախնի ինֆորմացիա տա եւ այսպես բաց չկա ինչուམ་ս այնտեղ խոս어요 եթե խոսում են տնտեսական ցարգացումների մասին բայց եթե այն դերակատարները որոնց համար շատ հետաքրքիր է տարածաշրջանում ինչ որ նպատակ ունեն եւ իրենք իմանան որ այդ նպատակներին հասնելու համար դժվարություներ կլինի հանդիպումից հետո Ա կարծումն դրանից հետո ավելի շատ окаալի спасаծ ռազմական эскалаցիայի այդ հանդիպումից հետո այո i think ես հիմա ուզեցի փորձեմ պատասխանեմ հետեւյալը միջև հանդիպումի ինֆորմացիան շատ քիչ է այո հավանականա հանդիպումից հետո ինչ որ ինֆորմացիա բացահայտվի, որ ինչու մասնա իրեղել, ինչու գործողություն իրականացում է այս կամ այն կենտրոնների կողմից եւ այն տարածքային, այսինքն ռեգիոնալ այն դերակատարները, որոնց համար այստեղ կան նպատակներ իրականացնելու, եթե իրանք տեսնա որ այդ նպատակներին դա իրانس խանգարում է այդ հանդիման արտյուկները, հավանական է իրանք վերսկսեն այդ գործողությունները։ Դուքի նկատի ունեք Թուրքիային թե՞ Ռուսաստանին։ Ան այգես նկատում եմ եւ Թուրքիան եւ Ռուսաստան եւ Ադրբեջանիին ես նկատում եմ եւ Չինաստանիին ես նկատում եմ այն ուղղություններին որոնց համար այստեղ այս տարածաշրջան ունեն տնտեսական, ռազմատնտեսական եւ քաղաքական հետաքրքրություն իրանց համապատասխան քաղաքականության հետ կապված։ Եվ այդ պետությունները, որոնք այսօր մասնակից չեն այդ հանդիպմանը, եւ իրենց չունեն հստակ ինֆորմացիա ինչի մասին անդերնելու, ինքը ինչու է ինձ ձևի այսպես կամ այնպես ապրիլի 5-ից հետո սկսվելու է բացահայտվել, չէ՞։ Այս բացահայտվելուց հետո ես չեմ բացարձակ։ Բայց ամեն դեպքում է դարվելու է Ադրբեջանի ձեռքով միանուշանակ։ Կլինի դրա հետո Կանգազ Ռուսաստանը, Թուրքիան, թե արդյոք այն դադրել է Ադրբեջանի ձեռքով։ Ավելին ալսեմ ես, էս փ <li> <li> ը քիչ եմ դիտարկում նաև Թուրքիայի ինչու ուղղակի գործողությունները սկսում է ըստ գնահատականի որոշակի զսպող հանգամակ կա կարծում եմ Թուրքիայի կողմից այո դի բաներ կա բայց ադրբեջանի ինքը հնարավոր ա, ինչպիս, է ինչպես ցեյթնո դիմիջ մտնի եւ ինքը կարող փորձի նաեւ ինչու է հարցի լուծում ստանալ այդ արումով կայունացման կամ ապակայունացման տեսանկյունից տարածաշրջանի ռուսաստանի դերակատարությունը հիմա ինչպիսին է նայեք Ռուսաստանի դերակատարությունը իярը ոչ միայն լինի այդպես պոպուլիստական ասենք զրությանը, նայեք Ուկրաինայի պատերազմը այսօր որ հանդես է գնում ամտեղ կամ ոնց են ասում այդ հատուկ օպերացիան որ գնում է, ինքը շատ մեծ ազդեցություն ունի, ընդհանրապես Ռուսաստանի տարածաշրջան ազդեցության վրա։ Դրան ականատես Yerevan որ Ղարաբաղից էթնիկ զուտումն է իրականացվեց եւ հենց խաղապահ ուժերի ներգայությամբ ամեն ինչը կատարվեց այնուհետեւ այդ բնակչությունը տարահանվեց եւ հասավ Հայաստանի Հանրապետություն եւ Ալիերգեթնե ողորտեղ մնացելա։ Դա աստման հարամասի որ տարատաշ ժան ու Ռուսաստանի Դաշնության որոշակի դիրքը թույլացելա համարենք, որ իրանք չի ուզեցել, որ այդպեսի ստացվի, բայց տարբեր հանգամանքներ ունենելով ստացուրած։ Շատ մեغمե մասիմիստ, համարենք չեն ուզեցել, բայց ինչ եր հարցեր ես ելնելով ստացվելա, որ իրանք չեն կարողացել այն դիմադրությունը թակ քաղաքական, թե ռազմական իրականացնել։ Ռուսաստանի դերակատարությունը, կարծում եմ, ինքը հավանականա կարողա բարձրանա, եւ ասեմ, ինչ հարց կա այդտեղ Հանդիպումից հետո իսկ ցվում աթա իրանք հնարավորա փորձեն նաև փորձ կատարեն այստեղ Հայաստանի նոր ճնշումն իրականաց, է իրականացնեն Թուրքիայի Ադրբեջանի մասին այդ կոալիցիան լրացուցիչ իքի համար եւս մեկ անգամ աշխարհին ցույց տան որ տարածաշրջանում դերակատարող դերակատարողները մենք ենք, ալ ոչ թե արտասահմանյան ուժերը։ Չնայած նրանք, ասինքն իրancs ունեն այսպիսի մի հատ մտածելակերպ որ ոչ Ֆրանսիա, ոչ Ամերիկայի միաձեռն, ոչ էլ որևից արտասահմանա դերակատար այստեղ, այսպես կոչը զորք չի ուղարկելու խնդրի մեքատարելու համար։ Մոտարած նույն դիրքորոշմանը նաև տարածաշրջանային միուս տերությունը Իրանը։ Ա տեսեք, հիմա Հայաստանի իշխանությունները հայտարարում են նրա մասին, որ պետք է իհարկե Ադրբեջանը պատճառի փնտրում նոր ագրեսիայի, բայց պետք է ամենից անել, որպեսզի այդ պատճառը նրան չդալ։ Պահանջում է երեք գյուղերը, որոնք միջազգային տեսանկյունից գտնվում են իր տարածքում, այսպես ասած, եւ հայաստանի տարածքում չեն գտնվում, ապա պետք է քննարկել այդ հատվածում սահմանային ճշգրտումներ իրականացնելու եւ այդ լեգիտիմ առիթի իր ձեռքից տանելու համար։ Ա սա զուտ ուրեմն մտեցման տեսանկյունից, սա ճիշտ մտեցում է, պոտենցիալ ագրեսորին զսպելու տեսանկյունից այսինքն եթե լեգիտիմ ցահման է ապա ադրբեջանը դժվարթ է հասնել այդ ցահմանը եւ մենք իրեն չպետք է տանք լեգիտիմ արիքներ նոր эскалаցիայի հասկացած է հարցը նայեք աշալջան ընդհանրապես մոտեցումը ես ճիշտ չեմ համարում խի փորձեմ իմ տեսակետը ներկայացնեմ Նայեք, եթե համարենք իրանք ուժեղ են այս փողը ու զոսինա համար։ Բայց իրանք այդքան ուժեղ չնիշքան ներկայացվելը, ներկայացումը, etel ts asim։ Դամիշքան մենք ենք մտածում։ Իսկ քան մենք եք մտածում, որ ուժեղ է։ Այո, հետով կա այլ պետությունների ներակատարություն այս հարցում իրանք ուժեղ լինելու օկնություն տարբեր ու հիմա ճիման նրան ամ այդ հարցերում, որ հետո շատ է քննարկել այդ հարցերը նաև։ Նայեք, դա մոտեցումը ճիշտ չի, որ հետո ինքը չի կարող կան այդ փուլում այդ հարցում ինքը կարող ապտայ հետաձգ քես հետագա process-ները որը պետք է իրականացվեն, այն է։ Իսկ այդ հետաձգվելու process-ներին մենք պատրաստ ենք այդ վերշնակետին, որտեղ որ ավարտվելու է մեր ծիումների, այսպես ասենք, քրիտիկական փուլը մենք ասելու եմ, եթե հիմա չենք ասել դաժ քրիտիկական փուլը, այսինքն համարենք, որ կա ինչ-որ հետ գնալու ինչ-որ մինտեղ, ապա մենք հստակ չենք տենում այդ հետ գնալու տեղը որտեղ է ընդհանրապես և որտեղ կարանտին կան։ Մենք էս հենց պատերազմից հետո խոսում ենք ամիջապես մեր սահմանների դելիմիտացիայի եւ դեմարկացիայի մասին, հա, այս նոր էս բան էս թեզը որ ասկմացված է, բայլա ուր մնաց դելիմիտացիա դեմարկացիա ընդհանուր գործողությունները, եթե միչեւ այդ գործողությունները սկսելը, ինչ որ փուլերով միակողմանի զիջում ենք մենք իրականացնում, չէ? Այսինքն, որոնոր որ կա նաև մեզ տարածքներ որոնք հայաստան հարապետության որոնք չեն քննարկվում դա հենց հայաստան հարապետության տարածքներն են որոնք գտնվում այսօրադեպիջանի զինվազորի հսկողության տակ ես այդ մտածում եմ ասում ասում որ ինքը ինքը իբերելու մեզ համար այն դիրքին այն դռվակին որը մեզ ավելի հարմար դիրքում է կլինելու այսինքն դա կարող է հետաձգել հնարավոր ագրեսիան, բայց չվերացնել դրա վտանգը։ Ոչ մի դեպքում։ Մաքսիմում ինք կարող է հետաձգել։ Եթե այդ ագրեսան բդի ինի օրինակը ասեմ, մի շաբթից 10 օրից հետո, մաքսիմումի կլնի 15 օրից հետո կամ 20 օրից հետո։ Հասկացա։ Այսինքն ես ցտացվում եմ, որ իրենք, եթե մենք, չգիտեմ, պատրաստ չենք հետագա գործողություններին, դրանք իրենք կգան կկանգնեն մեր դիրքերում եւ մեր դիրքերից կհարձակվեն մեր վրա։ Ես փաստից կարամ ասեմ, Մարշալը։ Իրանք ունեն ծրագիր, մշակած, ասես Հայաստան Հանրապետության նկատմամբ ագրեսիա գործելու, այսպես կոնվենցիոն պատերազմի մասի որ խոսում են, չէ՞, ասես ինքը սովորական պատերազմում։ Իրանք ունեն պլան, այդ պլանը իրանք mass-mass իրականացնում են՝ տարբեր եղանակներով ճնշում կատարելով Հայաստան Հանրապետության վրա, եւ մեկը օրնակ սեպտեմբերյան որ գործողությունները եղել են ասինքա իրականաց դա իրականացել են իրենք չէին կարա դա ԱՆԻ ճնշումներով այդ տարածքները վերցնել նայ իրանք ընտրել են որ կա տարածքը որոնց մեք ճնշումներ ու մեք վերցնելու վախեցնելով հոկեբանական ճնշում կատարելու էտ տարածքներ է պես ենք վերցնելու, իսկ այն տարածքները, որոնք ընդհանրապես քննարկման կըն ենթակա չ եւ միջազգային համերությունը չի ընդունել այդպես թե այնպես կամ Հայաստան Հանրապետության իշխանությունները չեն կարող ասել, որ դա օրինակ այդ գյուղերը եղել են կամ չեն եղել մայր ճամաններում, այդ տարածքները իրանք բժումը խելոք մտածեն, որ դա պետք է գրավել եւ որոշումը կայացնել գրավելով։ Դա գրավել են՝ մյուս տարածքները, որոնք ինչ-որ մի թեթեւ տեղ կա որ կարելի է վիճաբանության մեջ մտնել, ասենքն է։ Դա էլ վախեցնում։ Դա էլ مخեցնելով օրվացնում։ Իսկը՝ տա որ կան հասնեն իրաց enq-ին, որ համարեն, որ a-ից մինչև b-կետը իրանք գտնվում են ամնահարմարավելի դիրքում, սпасեց քերտական ագրեսիաի արդին։ Այդպես։ Հասկացա։ Հասկացա։ Տեսեք, հնարավոր ագրեսիայից խուսափելու պատճառաբերակներից մեկը դա հզորանալն է։ իե և մենք հիմա տեսնում ենք, որ այստեղի շահից քանությունները հատկապես ռազմական բլոկը հայտարարում է բանակի բարեփոխումների մասին, հայտարարում է նաև ամրաշինական աշխատանքներ իրականացնելու մասին, դրա մասին խոսվում է, բայց այս վերջերս եղի ունեցավ Ադրբեջանի կողմից այսպես տեղեկատվական գրող եւ տեղեկատվական գրողներից մեկի հետ տեսակների հարաբերակումներ, որ սահմանից մի փոքր խորք Հայաստանի ներս, այսպես ասած, Հայաստանի սահմանից ներս, Հայաստանը կառուցում է ամրաշինական կառույցներ։ Դրանք, չգիտեմ, ասենք պաշտպանական շրջաններ կամ ամրաշինական գառույցներ, բայց ամեն դեպքում բավական տպավորիչ էին, ունեին տեսանելի որ մենք տեսնում ենք, հա, ինչ-որ բունկերային համակարգեր եւ այլեւել այլ, հա։ Սա որպես ռազմական ոլորտի ոլորտից մարդ, հա, սա ճիշտ ճանապարհը, մենք ճիշտ ճանապարհով են գնում հնարավոր ագրեսիան կանգնեցնելու տեսանկյունից, որովհետեւ կարծես թե Ուկրաինայի պատերազմը ցույց է տալիս այն, որ այդ оборонительные округ асфасները կամ պաշտոնական շրջան ասфасները իրենց բավական էֆեկտիվ են աշխատել ռուսաստանի դեմ պայքարում ռուսաստանի զորքերի դեմ առնելու տեսանկյունից մենք ճիշտ ճանապարհով են գնում այդ այտարումով նոր ռատերազմին պատրաստվելու տեսանկյունից բարձա նո միանշանակ պետք է ասեմ որ ռազմական տեսանկյունից իայգետա ճիշտ է ունննալ ամրաշինական կառույցներ ունննալ ամրաշինական հանգույցներ ինքը ընտրված ճիշտ ուղղություն է ինքը կարևոր համակարգ է, պաշտպանական համակարգի մեջ ընդհանուր կարևոր էլեմենտը համարում ավելի ճիշտ, ասենք։ Բայց ինքը ոչ ամնակ գլխավորն է համարվում, որովհետև պատերազմի կազմնեցման process-ը առաջինը դա քաղաքականն է, որ փորձում է քաղաքական ASCII կազմեցնել։ Եվ երկրորդը իհարկե երկ, քո բանակի հզորությունն է, ինչ կանա կո տնտեսությունն ու ամիջապես պատերազմի մասնակցող զինվորությունն է։ Եվ զորքը ինչքանով է պատրաստ դեմագրավել այդ հակառակորդին, որ եթե ցանկացած հակառակորդ ինքը պիտի իմանա, որ բացի պաշտպանությունից դու նաև ունակ ես հարձակական գործողություն իրականացնել։ Եթե ինքը դա չի իմանաց, որ դու, ասենք, պաշտպանությունից հետո հանկարծ մեгел նույն ձևի իրավը հակագրող չես անել կամ չես արձակվել։ Ինքը այ արձակվելու ակողրա, որ եթե պաշտպանությունը ինքը ինչու մի ժամ կետ ունի, էլի, ինչու մի ժամ կետ ունի, հետո մեկ է մենք քննարկել ենք դա էլի այդ պաշտպանությունը ինքը ժամանակ ունի պաշտպանվել։ Այդ եթե դու դրանից ուտ հակագրողներ չես անում կամ քո պաշտպանությունը ակտիվ բնույթ չի կրում, միանգամից պաշտպանությունը ճգնում է։ Եվ ճգնելուց հետո ավելի վատ վիճակի մեջ կարող է հայտնվել։ Այսինքն, ուզում եմ արձանագրենք։ Պաշտպանական այս ամր, ամրաշինական կառույցները շատ կարևոր էլեմենտ եւ դերակատարություն ունենք ընդհանուր պաշտպանության մեջ։ Այո, դրանք որոշակի զսպող ը ուժ լինելուն հակառակորդին գործողություներ կատարել։ Բայց հակառակորդը ունի մտահոգացում, ունի մտահոգացում, այս տարանապետության նկատմամբ ագրեսիա իրականացել եւ համապատասխան իշխող դերում լինի, ասենք էստեղ, չէ։ Ինքը փորձելու է այդ ամրաշնակական կառույցները նաեւ ի՞նչ անել, ոչ թա ոչինչ անցնել, այլ շրջանցել կամ այլ մոդել օգտագործել, ոնց կարելի է արած։ Այսինքն մենք հոկեբանական, նաև պատերազմն է բերի պատրաստ, հոկեբանոր են։ Այդ այդ ամրաջինոյի գցի նման չլինի, կառուցեն ամբողջ ընդ շրջը։ Այո, այսինքն, նայեք, ամեն ինչը, ասենք, հիմա պաշտպանության է, այս նա հերթին պետք է գնա դες քո հակարակորտին։ Այսինքն քո հակարակորտդ ինչա կարողանում իրականացնել։ Մի անգամ էս պան Հանդիպի մա ժամանակ հայկերտը որ խոսացել են, Ես այն ասել եմ, նայեք, ասում, մեր հանրապետությունը, ասես զինվաճուրը պետք է իրոք այնպեսի զինվաճուր ունեն, որ կարան դիմագրավեն, դիմագրավեն որոշ ժամանակ Թուրքիայի նապետության զինվաճուրերի, հա, բար խոսենք, էլի։ Իսկ կարողան նաև բացի աշխատակազմ արտվարեցուտ ադրբեջանական պետության զինվաճուրերի նկատմամբ նաև հարձակողական գործողություն է իրականացնել։ Էդ մինիմումն է, որը մենք պետք է հասնենք, բայց դրան հասնելու համար ժամանակ է պետք, չէ՞, որ դա իրականացնենք։ Հիմա եթե խոսում եք ադրբեջանի զինվաթ ու ժերի գործողությունների իրանք ամրաշնական այդ կառույցները իրանք համար խոչընդոտ լինելու է անցնելու դա օգնելու ամեն զորเปզի կողնի անպայման որเปզի մենք կարողանանք այդ հարձակվող հակառակորդին ընդառված ուղություններում կաղնեցնենք հնարավորություն ստեղծենք մեր զորքերի համար որเปզի վերադասավորվեն իսկ հակառակորդին կաղնացնելու ծույլն այ հնարավորություն ստեղծենք որเปզի կամ ստիպենք ինքը հրաժարվի հետագա հարցակողական գործողությունների։ Այո, սամնակարող կետերից։ Այո, եւ համարում եմ, որ այդ ամրաշրջանական կառուցներ հենց այդ նպատակով են ասին կառուցված, հույս ունենամ, հույս ունենամ, քանի որ ամիջապես չեմ մասնակցել դրանց պլանավորման եւ տեղադրման, դա կարեւոր չէ, menք հնչեցնել, հույս ունենամ, որ դրանք ընդրված են այն կարեւոր ուղություններում, որտեղ որ կարող է հավանական հակարակորդի հիմնական ուժերի հարցակողական գործողությունն ապարուրը եւ դրանք հենց այդ հանգույցները Պետքա կարևորագույն դերակատարությունը նա հակառակորդի ստիպելու որպես ինք հրաժարվել հետագա արձակուրդի գործողություններից եւ մեծ հնարավորություն տալ հետագա մակագրոյի իրականացնել այս այդ ուղղությամբ։ Սկիզբ ենք ինչպես կարող։ Օրինակ Արցախի 44 օրը պատերազմը հաշվի առնելով այդ փորձը հաշվառնելով։ Իրենք ինչպես կարող են շրջանցել այդ կառույցները։ Իհարկե Արցախում ամբողջ սահմանով չեն եղել, եթե ես որքան գիտեմ նման կառույցներ բայց դեռ երկա ելել է մոտավորապես նման կամ դրա մոտ եւ այլեւելական չի ինչպես են իրենք շրջանցել ինչ տակտիկա են կիրառել ես ասում նայեք այդ տաքսիկան դուք իկների է տեսնում եք իրենք կիրառում են իրենք կիրառում են այդ տակտիկան 20 TV պատերազմից հետո հայաստանը պետության պետական սահմանների ոտնձգություն իրականացնելով եւ իրենք զբաղեցնում են այն հարմարավետ դիրքերը ուղությունները որտեղից իրենց համար եւ հայաստանը պետության տարածկման ավելի տեսանելի, ավելի հարմարավիճակի դիրքից զբաղեցնում, ծընքած հարցակում կամ այսպես կողային անցում անցկացնելու համար, որ ասենք գնահատենք իրանք որտեղ են այսօր մտնել եւ ինչ նպատակ ունեն հետագայում։ Մենք կտեսնանք, որ կերևում է այն ծրագիրը, որ իրանք ուզում են իրականացնել, որ դուք ասում եք ինչպես Արդեն տեղա դիրքից է երևում։ Արդեն դիրքից է երևում, այո, իրանք արդեն այդ ուղությամբ աշխատանքներ կատարում են։ Իրանք արդեն ամենօր, ասենք, թերոս նշելով, նայեք շատերը մտածել են, այս պետքա գործողությունը սինիկոմ լինի, սինիկոմ լինի ու տեսակ որ ոնց դաշալորեն տեղափոխեցին Տավուշ, իրանք համարեցին, որ պետք է տեղափոխել բարբեր հանդամակներ ես ելնելով, հա, մեզ հոկիբանական ճշմար մեջ մցնել, համապատասխան ուղությունները փոխել, մանևր անել եւ ինչու չէ, այնտեղ համապատասխան դիրք ունենալ, որը հնարավորություն բ디տա իրանց ավելի հարմար դիրքերում լինի հետագա գործողություններից հետո։ Իմ անունն է ես ասում իհարկե ոնց կարանշը իրանք գնհատում են իրավիճը։ Իրանք տեսնում են, նախ առաջինը միշտ հետախուզություն է իրանք վարում եւ իրանք տեսում են որտեր են այդ ամրաշիական կարոցնեն սարկում։ Իսկ այտերում իրանք պլանների փոփոխություններին իրականացնում շատ շուտ օպերատիվ եւ փոխում են մարտավարությունը կարծում <skr> եմ որ մերունքն էլ են հետեւում իրաց։ Այդ է ձեւի կարամ։ Եվ վերջին արձ, քանի որ հայտանային զորավար մասի հրամանտար եկել, ժամանակի գծի պատերազմում հրետանու դերը նվազել է, բարձրացել է ինչպիսի դեր ունի այդ հայերտան ու դերեկ եփեկ չի նվազում, որովհետև դիտարկում եք նաև այդ Ուկրաինայի պատերազմի ռեգիոնալ տարբեր կոնֆլիկտները, որ նաև ե հայտանը միշտ իրան դիրքում եղել է, ըստեղ ասեմ միշտ այդ ռեֆորմաների մասին, որ ասացին շատ կարևոր են համարում Զորքերի համագործակցությունը իրայհետ, որ զորքերը զարգացումը որ ապրում, չէ, պետք է անպայման այդ համագործակցությունը իրականացնեն, որ այն եղած հայերտանին մենք կարողանանք ավելի էֆեկտիվ կիրառել եւ օկտագորել ստերեիշն հարետան ու գլխավոր խնդիրներից մեկը կոորդինատներն է։ Կոորդինատներ, հա, մանևր իրականացնելու ժամանակին խուսափել հակառակորդի կրակից, պահպանը եւ զենքը եւ ազնակազմը, իսկ դա հնարավոր է միայն նույն համագործակցելով տարբեր ապահովման միջոցներով։ Հիմա նայեք, որ հետևենք Ուկրաինան ինչ անում, նաեւ Ադրբեջանը ինչ ովքեր շատ են զբաղվում դրանով, ինքն դրոնային զորքեր են արդին բանի մեջ գցել թայզատր բենի մեջի տրենդ է այլ ասինքան ասինքան մենք ունենք դապուսի զորքեր դապուսի գրետանի հո բարբեշը հմմ ավիացիա զարգացումն է ապրում Բاطմոննալ։ Իրան դրոնային զորքեր են արդեն գցում, եւ դա տեսնում որ շատ կարեւոր։ Այսինքն մենք չպետք է վախենանք, որևէս նորամուծություն անելով ու անվանել ճիշտ այն մասին, ինչու պետք է մերտի ժամանակ։ Դո այս ուզում ասացեմ հետեւյալը։ Հրետանին ինք դերակատարությունը միշտ պիտի ոգնես որբեզի բարձրանա։ Ինքը եթե դու ոչի բան չանես, ինքը կմնա տասնյակներ դարուն։ Այո, դա ճիշտ է։ Բացի դուք իրան համագործակցություն անես քո զարգացման հետ միասին։ Ինքը իրան բարձրունքում կլին եւ քո խնդիրները շատ աջակցանք ունի։ Այդ երետանին, եթե ճիշտ կոորդինատներով աշխատի դրոնների հետ եւ ալիեվալ, ինչպես ասում են, ռազմական տեսաբանները դառնում է հերահար եւ մեծ կալիբրի, ասես, դիպուկա դիպուկային հրացան։ Գնանք մի հատ լրացու թե դու ժամանակի քաղաքիջը լրացումը։ Հերետան ու գնատական, երկու գնատական է սա կախված, ասենք մեկը ժամանակը որի իշքան ժամանակո՞մ է գրակվածը շուտ գրակ։ Եվ երկու գործն է դրան ճշգրտությունը։ Երկուսն էլ հավասարազոր գնահատական ունեն, էլի, այսինքն բացի հրամանատարի որոշուման գնա։ Այսինքն որոշումը, որ ինքը բերի այդ նշանակետը խոցի եւ խոցի, ծաղսետ, այդ զենկոլբի խոցը եսքան զինամոթեգ բдит ցախսը դա է ռոշմա մեջ անցնում։ Երկրորդ կարեւոր խնդիրներ ինքը ինչքանով է շուտ կարողանում այդ քանան։ Իրան շուտ ինչքանով է մասնագիտական պատրաստված, որ 30-40 վայրկյանից հետո առաջի կրակը այդ հակառակորդի վրա մինչև ինքը հասկան այն շականատ ու բլի շուտ այդ քանը կատարես։ Ու երրորդը պիտի ճշգրիտ կատարես այդ քանը։ Շուտ բացված կրակը, բայց ծուր, ասենք է սխալ բացված, ինքը ոչ է ֆեկտիվնային։ Ապա այդքանը պետք է մենք ապահովենք, որպեսզի ռետանը այդքանը իրականացնի։ Շնորհակալ եմ զույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Սիվիլետի աղավարում ես զրուցեցի Գրիգորի Սահակյանի հետ։ Առողջ ճղեք։ Կհանդիպենք։